Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, ես Վոլոդիա Հովսեփյանն եմ, բարի երեկո։ Համաձայնել ենք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը անորոշ ժամանակով հետաձգելու ռուսական հայեցակարգին, հայտարարել է Փաշինյանը։ Արցախում բազմամարդ հավաքներ են ընթանում, արցախցիները պահանջում են Հայաստանի իշխանությունից չստորագրել որևէ փաստաթուղթ, որը ևս մեկ անգամ վտանգի առաջ կդնի Արցախի ճակատագիրը։ Լորեցի մտավորականներն էլ վստահ են, առանց Արցախի Հայաստան լինել չի կարող, Մերի Կոլոլյանն է պատմում։ Այս օրերին Արցախում վերածննդի հրապարակում բազմամարդ հանրահավաքներ են, որի նպատակն է ևս մեկ անգամ հաստատել, որ Արցախը կա, իսկ արցախցին երբեք չի համաձայնի գոյատևել Ադրբեջանի կազմում։ Եթե մարդիկ կարևորում են Արցախը, այս խոսքը արդեն քաղաքացիների մասին է, իրենց աջակցությունը հայտնեն այն շարժմանը, այս հանրահավաքին, որովհետև դա այսօրնիսկ ընտրության հնարավորություն չկա, դա Արցախի պաշտպանությամբ, Հայդատի, ուրեմն հայկական հողահավաքի պահանջատիրությամբ միակ կազմակերպած շարժումն է։ Արցախի հրապարակից կոչեր են հնչում ուղված նաև Հայաստանի իշխանություններին չստորագրել որևէ փաստաթուղթ, որով Արցախը կճանաչվի Ադրբեջանի մաս։ Արցախի Արցախցու կողքին կանգնելու կոչեր են հնչեցնում նաև ընդդիմադիր գործիչները։ Մենք պաշտպանում ենք Երևանը, պաշտպանում ենք Գյումրին, պաշտպանում ենք Վանաձորը, կանգնելով Արցախի կողքին։ Արցախից համար Լավերդին ի՞նչ տարբերություն։ Նույն Լավերդին է, նույն Երևանն է, նույն Վայքն է։ Ցավոք, այս կարծիքը ոմանք չեն կիսում ու հենց դրանով վտանգում հայրենիքի ու սեփական գոյությունը, ասում է Ալավերդի արվեստագետ Վարուժան Վարդումյանը։ Դեպի ժողովուրդը ռեստորաններում, սրճարաններում, այլում չես էլ ասի, որ երկրի վտանգի տակ է։ 200 զոհենք տալի կողքը ընդեղ քեֆ են անում։ Ժողովուրդը ապրանք շարունակենք, այդպես չպետք շարունակվի։ Հիմա Արցախն ու արցախցին պաշտպանության կարիք ունեն, բայց նաև հավատում է արվեստագետը, որ արցախցին անպարտելի տեսակ է։ Կռվելու են, մինչև ես կարող է կռվել, չեն էլ ապրել, իրանք գիտեն, փորձը գիտեն, ստի ինչ ենք, իրանք դրսի տակ երբեք չենք եղել, մեզ թվում է հեշտ է, էլի, ինչ է, թող ապրեն, էլի, դեն բան չկա, այս մեր մոտեցումով չենք օգնելու, փաստացի։ Աշխարհաքաղաքական վերջին զարգացումները, Ադրբեջանի Արցախի հանդեպ նկարտումները, օրվա իշխանությունների զիջողական քաղաքականությունը լավատեսություն չեն ներշնչում, շարունակում է արվեստագետը։ Անվտանգության երաշխիքները, որ արցախցիներին խոստանում է Ադրբեջանը, ճիշտ հակառակ դրամաբանությամբ է գործելու վստահ է Արցախի հայաթափում նանխուսափելի։ Չկա այն նոր թուրք, չգիտեմ, ցիվիլիզացիոն թուրք, մենք ով դրան հավատում է, ուրեմն աշխարհից բան չի հասկանում։ Թվում է, թե այսօր Արցախի ասել է, թե հայրենիքի պաշտպանությունը պետք է առաջնային լիներ օրվա իշխանության համար, հասարակության ու հատկապես երիտասարդության, սակայն ազատամարտի Գրաֆիկ Ղազինյանը ցավով է արձանագրում, անտարբերությունը արմատացել ու խորացել է, որն էլ հղի է վտանգներով։ Երևանում իմ ամենասիրած փողոցներից մեկը Սարյան փողոցն է, որից հիմա զզվում եմ, անհոգ, իրանց համար կերու խումով, չգիտեմ, ինչով զբաղված մի երիտասարդություն, որոնց որ հարցնես հայրենիքի մասին, չգիտեմ, մենք այսօր շատ անելիք ունենք, հատկապես մեր կրթական ու հատկապես երիտասարդներին հայրենիքով, չգիտեմ, ոչ թե հիվանդացնելու, ոչ թե չգիտեմ ինչ, այլ բացատրել, որ անհայրենիք մարդը, դա մարդ չի։ Արցախի ազատագրման ակունքներում կանգնած Ղազինյանը մինչ այսօր սահման մեկնում է, երբ այնտեղ էլի խաղաղ չէ։ Սեպտեմբերյան իրադարձությունների ժամանակ, երբ կրկին դիրքերում էր, ասում է, Գեղամալեռներում մեծ է եղել իր ու մարտական ընկերների հուզմունքը, երբ բախվել են անցյալն ու իրականությունը։ Երեք դու գետաշենում էիր և մտածում էիր գյոլ-գյոլը գնալու, ազատագրելու հայկական տարածքները, այսօր Դունայում ես դիմաց է քո գերված պարա լեռնա, դեպի ջերմուկ նայող որոշակի լեռներ, սոտի վերևով մեր լեռնագագաթները, իսկ ներքևում նայ մեր Սևանա լիճը, կենես արդեն Սևանա լիճն ես փորձում փրկես։ Ցավոք, այսօր շատերը կարճ հիշողություն ունեն ու նաև հավատ խաղաղության կեղծ օրակարգի հանդեպ, ասում է ազատամարտիկը։ Ոնց կարող է մի երկիր, որ ցեղասպանել է մեզ, որը պատրաստ է դարձյալ ցեղասպանին, պատրաստ է մեր վրայով իր մեծ Թուրանի ծրագիրն իրականացնել, անկախ Ռուսաստանի հարավով, Խրիմով և մյուսով, հանկարծ հրաժարվել իր ծրագրից, իհարկե չի հրաժարվել, որին աջակցում են, այսպես ասած, Ռուսաստանի ոտքը սկիզբը Հարավային Կովկասից, հետո ընդհանրապես Կովկասից կտրելու համար
Մենք այս սեպնենք մեղրիով խրված այդ իրանց ծրագրերի մեջ։ Պահեստազորի Սպագառնիկ Խազարյանն էլ երեկ է վերադարձել սահմանից։ Ճիշտ է, իրավիճակը ծանր է, բայց զինվորականը լավատեսությունը չի կորցնում։ Սեպտեմբեր 16-ին այն առաջնագծում ես տեսել եմ, որտեղ մարդիկ կային էլին, այստեղը զիջում չի էլ ընդհակառակը սեպտեմբերները։ Կհաջողվի արդյոք առաջընթացի հասնել հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորման ուղղությամբ, ցույց կտան այս օրերի հանդիպումները, իսկ մինչ այդ Արցախում շարունակվում են բազմամարդ հանրահավաքները։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր, Անգյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։ Շարունակում ենք թողարկումը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը հաստատել է թուրք-ռուսական համատեղ մշտադիտարկման կենտրոնում թուրքական զորքերի մանդատը եւս 1 տարով երկարաձգելու մասին օրինակ գիծը։ Հիշեցնենք, որ 2020 թվականի նոյեմբերին Թուրքիայի ԱԳՆ-ն լիազորեց Թուրքիայի զինված ուժերին 1 տարի ժամկետով զորք ուղարկել Ադրբեջան։ Թուրք-ռուսական համատեղ մոնիտորինգային կենտրոնը հրադադարի պահպանման առաքելությամբ տեղակայված է ԱԿՆԱՅՈՒՄ կամ ԱԳԴԱՄՈՒՄ, գրել է հրապարակը։ Մեզ կարող եք փնտրել Instagram-ում, YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում, ինչպես նաև մեր հեռուստաընկերության կայքեջում և Ռադիոմիգի FM 102.5 հաճախականության եթերում։ Տեղի ունեցել Դավիթ Թորոսյանի 44-ի տղերքը գրքի շնորհանդեսը։ Թորոսյանը ալավերտցի ռազմական բլոգեր է, բանակ-ինֆոյի հիմնադիրը։ Գիրքը պատմում է 44-օրյա պատերազմի հերոսների մասին, պատերազմ, որին ինքն էլ լրագրողի կարգավիճակով մասնակցել է եւ այսօր էլ սերտորեն կապված է բանակի հետ, իրականացնում է բազմաթիվ աջակցության ծրագրեր, մեծ դրամական հանգանակություն անելով, բանակին նվիրում ավտոմեքենաներ, վրաններ, զրահաբաճկոններ ու զրահագլխարկներ, տեսանկարահանման սարքեր։ Գրքի շնորհանդեսին հրավիրված էին պատերազմում զոհվածների հարազատներ, մտավորականներ։ Շնորհանդեսի ընթացքում գիրքն օրհնել է Գյուտ քահանա Գալստյանը։ Գյուտ քահանան ևս վիրավորվել է և մինչև այսօր էլ իր մարմնում կրում է պատերազմի դրոշմը։ Շարունակում ենք թողարկումը։ Երիտասարդ մեղվաբույծը Լորին Մեղրով ևս հայտնի դարձնելու գործն է ձեռնարկել։ Արգիշտի Գասպարյանը մեղր ճաշակողներին խորհուրդ է տալիս փորձել իր արտադրած նորությունը՝ մեղրն ընդեղենով, առողջարար սննդով և մեղուների կենսակերպով էլ փորձում է մտնել տուրիզմի ոլորտ, հյուրերին պատմելու ժրաջան միջատների լորվա բնությունից ստացվող մեղրի մասին։ 4 տարի առաջ նվեր ստացած մեկ մեղվա ընտանիքը պատճառ դարձավ, որ ֆինանսիստ Արգիշտին թողնի բանկային գործն ու զբաղվի մեղվապահությամբ։ Գրասենյակային մեղմ ասած անհետաքրքիր աշխատանքը մեղվագործությամբ փոխարինել ու հասկացել է, ոլորտը հեռանկարային է, քանի որ տարածաշրջանն է նպաստավոր որակյալ մեղրի արտադրության համար։ Եթե այլ տարածաշրջաններում կարիք կա մեղուն մի քանի անգամ տեղափոխել, մեր տարածաշրջան առանձնահատուկ է նրանով, որ առանց տեղափոխման էլ կարելի է ստանալ որակյալ մեղեր ամբողջ տարվա ընթացքում։ Հիմա արդեն 30-ից ավելի մեղվա ընտանիքներ ունի ու տնտեսության զարգացումը կարելի է ստացված համարել։ Առհասարակ ընտանիքում ոչ ոք նախկինում մեղվապահությամբ չի զբաղվել։ Մեղվապահ դառնալու ճանապարհին օգնել են փորձառու մեղվապահների խորհուրդներն ու համացանցը։ Փորձառու մեղվապահներ վարում են բլոգներ, որոնք որ բավականին արդյունավետ են և ուսուցողական։ Արդեն 4-5 տարի մենք էլ ուսումնասիրում ենք, կարդում ենք, զբաղվում ենք և նաև սեփական փորձով արդեն ընտրել ենք որոշակի գիծ, որոշակի ուղղություն, որը որ մեզ հնարավորություն է տալիս յուրաքանչյուր ստանալ որակյալ մեղեր։ Հայտնի է, որ մեղուները մասնակցում են բուսական աշխարհի բազմազանությունը պահպանելու պրոցեսին, փոշոտում մարդու համար ամենաարժեքավոր գյուղատնտեսական մթերքների 80%-ը։ Վերջին տարիներին ամբողջ աշխարհում մեղուները ոչնչանում են, գիտնականները ահազանգում, որ դրանց վերացումը կհանգեցնի աղետալի հետևանքների։ Ցավոք նաև մեղվապահն է նկատել ոչ միայն անկման, այլև մեղուների մասսայական տեղափոխման դեպքեր։ Մեղուն նաև ունի հաճախականություն, Wi-Fi-ը նույնպես ունի, այդ ինտերնետ կապը, հեռախոսային կապը ունեն այդ հաճախականությունները, որոնք զուգորդվում են և մեղուն այլևս չի կարողանում վերադառնալ իր փեթակ։ Եվ նկատվում են դեպքեր, երբ սեզոնի ընթացքում տեսնում ենք, որ ամբողջ մեղվանտանիքը լքել է մեղվափեթակը, որը որ հիմնական պատճառը և շարժառիթը կարծում ենք, որ այս հեռահաղորդակցության կապի միջոցներն են։
Մեղվապահությունը բիզնեսի վերածելու ճանապարհին է արգիշտին, ապրանքանիշն արդեն կա, սովորական մեղվից ու մեղվահացից բացի արտադրում են մեղը տեղական ընդեղենով, իսկ մոտ ապագայի ծրագրերում է ապիտուրիզմը։ Այսինքն զբոսաշրջիկը հնարավորություն կունենա մասնակցել մեղրաքամի, մասնակցություն ունենալ մեր ապրանքատեսակի տարայավորման։ Երիտասարդ մեղվապահն իր ապրանքանիշով վերջերս մասնակցել է նաև էքսպո ցուցահանդեսի, որտեղ մասնակցություն են ունեցել մեղվապահներ նաև ԵԱՏՄ երկրներից։ Մնում է պետական աջակցության ծրագրերը լինեն նպատակային ու հասցեական։ Կան որոշ բացեր, որովհետև ինքը ամեն դեպքում մեղվապահը վստահ է, որ մեղվապահության ու տուրիզմի համադրումը հաջողություն կունենա, մանավանդ որ դեպի տարածաշրջան տարեց տարի մեծանում է օտարեր կրացիների հոսքը։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր, Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։ Վանաձորում կազմակերպվել էր առողջ ծերացման արշավ 60-ից բարձր տարիքի բնակչության համար։ Միջոցառումն սկսվել է քայլերթով ընթացել ձեռքի աշխատանքների գեղանկարների ցուցադրությունով տեղում առողջ սնունդ է պատրաստվել։ Միջոցառմանը ներգրավել են Հայկական Կարմիր Խաչի ընկերության Լոռու մարզային մասնաճյուղը, Առաքելություն Հայաստան և մի շարք այլ կազմակերպություններ։ Եվս մեկ առողջապահական կարևոր տեղեկություն, Վանաձորի բժշկական կենտրոնի բժիշկնի արտաբանը 2 ամիս վերապատրաստվել է Միացյալ Թագավորության և Դանիայի գլխացավերի բուժման մասնագիտացված հեղինակավոր կլինիկաներում։ Գլխացավերի բուժման դանիական կենտրոնը համարվում է գլխացավերի բժշկության Եվրոպայի ամենահայտնի և ամենամեծ կենտրոնը։ Անգլիայի Հալ քաղաքում անցկացված վերապատրաստման կուրսը գլխացավերի պատճառների հայտնաբերման, հետազոտման ու բուժման մասին է եղել։ Վերապատրաստման ընթացքում մեր բժիշկը ուսումնասիրել և Վանաձոր է բերել գլխացավերի բուժման եվրոպական փորձը։ Անկյուն Գումարած 3 հեռուստաընկերության եթերում շարունակվում է լուրերի թողարկումը։ 2016 և 2020 թվականների պատերազմների մասնակիցներին պետությունն աջակցություն կտա ծրագիրը բաղկացած է 3 բաղադրիչից՝ մասնագիտական ուսուցում, աշխատանքային փորձառություն գործատուի մոտ միանվագ փոխհատուցում գործատուին։ Առաջին բաղադրիչով պատերազմի մասնակիցը կարող է անցնել ուսուցում մինչև 5 ամիս տևողությամբ կամ գործատուի կամ իր ընտրած ուսումնական հաստատությունում։ Ուսման յուրաքանչյուր ամսվա համար պատերազմի մասնակիցը կստանա մինչև 50,000 դրամ որպես ուսման վարձ, բացի դրանից կստանա նաև կրթաթոշակ ամսական նվազագույն աշխատավարձի 50% չափով։ Դասընթացն ավարտելու վկայագիրն ստանալուց հետո պատերազմի մասնակցի հետ կնքվում է առնվազն 1 տարվա աշխատանքային պայմանագիր սովորած մասնագիտությամբ։ Այդ ընթացքում պետական բյուջեն փոխհատուցում է աշխատողի եկամտահարկի 50% և դրոշմանիշային վճարը։ Ավելի մանրամասն ռեպորտաժում։ 2016 և 2020 թվականներին պատերազմական գործողություններին մասնակցած գործազուրկ քաղաքացիները պետության կողմից աջակցություն կստանան մասնագիտական ուսուցման և զբաղվածության ապահովման նպատակով։ Ծրագիրը բաղկացած է 3 բաղադրիչից՝ մասնագիտական ուսուցում, աշխատանքային փորձառություն գործատուի մոտ, միանվագ փոխհատուցման տրամադրում գործատուին։ Առաջին բաղադրիչի շրջանակում քաղաքացին հնարավորություն ունի անցնել մասնագիտական ուսուցում մինչև 5 ամիս տևողությամբ։ Պատերազմի մասնակիցն ուսուցումը կարող է անցնել գործատուի մոտ կամ նրա կողմից ընտրված ուսումնական հաստատությունում կամ միասնական սոցիալական ծառայության կողմից առաջարկվող ուսումնական հաստատությունում։ Ուսուցման ամբողջ ժամանակահատվածում քաղաքացուն տրամադրվում է ուսման վարձի փոխհատուցում յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 50,000 դրամի չափով։ Բացի այդ, տրամադրվում է նաև կրթաթոշակ նվազագույն ամսական աշխատավարձի 50% չափով։ Դասընթացի ավարտական վկայական ստանալուց հետո Շահարուի հետ 1 տարի ժամկետով կնքվում է աշխատանքային պայմանագիր, որի շրջանակում գործատուին տրամադրվում է ամսական առավելագույնը 50,000 դրամ քաղաքացու աշխատավարձից հաշվարկվող եկամտային հարկը, դրոշմանիշային վճարը և օրենքով սահմանված դեպքերում սոցիալական վճարը փոխհատուցելու համար։ Երկրորդ բաղադրիչի շրջանակում պատերազմին մասնակցած քաղաքացիները հնարավորություն ունեն գործատուի մոտ աշխատանքային փորձառություն անցնել 3 ամիս տևողությամբ։ Այդ նպատակով տրամադրվում է փոխհատուցում Շահարուի աշխատավարձի վճարման համար նվազագույն աշխատավարձի չափով ամսական կտրվածքով 3 ամիս ժամկետով։
Շահառուի աշխատավարձից հաշվարկվող եկամտային հարկը, դրոշմանիշային վճարը եւ օրենքով սահմանված դեպքերում այլ վճարներ փոխհատուցելու համար 3 ամիս ժամկետով յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 25,000 դրամի չափով եւ 9 ամիս ժամկետով յուրաքանչյուր ամսվա համար առավելագույնը 50,000 դրամի չափով։ Երրորդ բաղադրիչի շրջանակում շահառուի հետ առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքային պայմանագիր կնքելու դեպքում գործատուին տրամադրվում է 300,000 դրամի չափով միանվագ փոխհատուցում, եթե վերջինս առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքային պայմանագիր է կնքում 2016 եւ 2020 թվականների պատերազմական գործողություններին մասնակցած գործազուր կանձանց հետ։ Մշակութային մեկ անդրադարձ կանխվել է 3 խաչքարերի անկումը հուշարձանների պահպանության Լոռու մարզային ծառայության աշխատակիցների նախաձեռնությամբ, հիմքեր դրվել ընկած ու թեքված խաչքարերի շտկումն ու տեղադրումն իրենց Թափուր պատվանդաններին, որն էլ հետագայում ստացավ խաչքարերին նոր կյանք անունը, աշխատակիցները կանխել եւ երկարաձգել են 3 թեքված ու անկման ենթակա խաչքարերի կյանքը։ Թեքվածով տանգված 2 խաչքարի փոխարեն ուղվել է 3-ը Դսեղի Գյուղամիջի գերեզմանոցի զարդաքանդակավոր պատվանդանին կանգնեցված խաչքարը, Սուրբ Գրիգոր Բարձրակաշվանք տանող ճամփեզրի խաչքարը, Մասրու Թողեր Թոփուկ Խաչեր կոչվող գերեզմանոցի երաստիճան պատվանդանի վրայի թեքված Սուրբ Գրիգոր անվան հապավումով արձանագիր խաչքարը, աշխատանքին օգնել են նաև դսեղցիները։ Լուրերի թողարկումն է անկյուն գումարած 3-ի եթերում։ Մեկ կարևոր տեղեկություն եւս արտակարգ իրավիճակների նախարարությունը շարունակում է հորդորել հանրապետության բնակիչներին զգուշավորություն ցուցաբերել ջերուցման սարքավորումների տեղադրման եւ պահպանել հակահրդեհային կանոնները, մասնավորապես մասնագետները հորդորում եւ արգելում են վարարանը տեղադրել ելքի մուտքի ուղիներում եւ թողնել առանց հսկողության կրակ ստանալու համար գործածել բենզին եւ այլ դյուրավար հեղուկներ։ Արգելվում է բնակելի շենքերում ծխահեռացման համար օգտագործել օդափոխման եւ գազային անցուղիները, վարարանը տեղադրել այրվող պատերից, միջնորդներից, ինչպես նաեւ հեշտ վառվող իրերից ու առարկաներից 1.5 մետրից պակաս հեռավորության վրա։ Հորիզոնական ծխնելույզների եւ սենյակի փայտյա առաստաղի միջտարածությունը պետք է լինի 1 մետրից ոչ պակաս, արգելվում է նաեւ վարարանի գործարկումն առանց 3 սանտիմետր հաստության ավազի շերտով լցված մետաղական տակդիրի, որը վարարանի առջևից պետք է դուրս գա 50 սանտիմետր, իսկ կողքերից 25 սանտիմետր։ Վարարանի ոտքերը պետք է հատակից բարձր լինեն ոչ պակաս, քան 25 սանտիմետր։ Արգելվում է վարարանի ծխնելույզը դուրս բերել տանիք, դրա փոխարեն անհրաժեշտ է ծխատար թիթեղյա խողովակները երկարացնել եւ լուսամուտով դուրս հանել։ Չի կարելի վարարանի վրա կամ դրան մոտ պահել կամ չորացնել լվացք, վարելափայտ եւ այլ դյուրավար իրեր ու նյութեր։ Հիշեցնենք, որ սա արտակարգ իրավիճակների նախարարության հորդորն էր բնակչությանը ջերուցման մեկնարկին ընդառաջ։ Եղանակի մասին Լոռիում նոյեմբերի 4-ից 6-ը հնարավոր են թույլ տեղումներ, Վանաձորում նոյեմբերի լույս 3-ի գիշերը 0 կլինի, ցերեկը կդիտվի 15 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը 1, ցերեկը 16 է կանխատեսվում, Դսեղում գիշերը 0 կլինի, ցերեկը +14, Օձունում գիշերը +1, ցերեկը 15 աստիճան տաքություն կդիտվի։ Հիշեցնեմ, որ ձեր գովազդն ու հայտարարությունները կարող եք տեղադրել մեր ռադիո և հեռուստաեթերներում զանգելով 055-184-787 և 060-733-211 հեռախոսահամարներով։ Իսկ մեր հեռուստաընկերության աշխատանքին կարող եք հետևել Instagram-ում, Twitter-ում, Facebook-ում, YouTube-ում, ինչպես նաև հեռուստաընկերության կայքեջում և Ռադիոմիգի FM 102.5 հաճախականության եթերում։ Տաղավարում աշխատեց Վոլոդիա Հովսեփյանը, խաղաղություն։